Հեշտյագյուղն ինոց Մինդայի մունիցիպալիտետի ամենամեծ հայաբնակյուղերից մեկն է, որը հիմնադրվել է 1830 թվականին Արևմտյան Հայաստանից եկած գաղթականների կողմից։ Համայնքի բնակչությունը հիմնականում զբաղվում է հողագործությամբ ու անասնապահությամբ։ Գյուղը հարուստ է արոտաբայրերով, սակայն անասնապահությունն ու հողագործությունը զարգացնելու համար ունեն որոշակի խնդիրներ։ Դրանք են տեխնիկայի բացակայությունը, սերմացումների անհրաժեշտությունն ու արտադրանքի իրացումը։ Հենց այս ամենի մասին ներկայացրեցին գյուղի բնակիչները և մեր նկարահանող խումբը այցելեց Հեշտիա։ Այսօրվա դրությամբ Հեշտիայի հիմնախնդիրը, ամենամեծ հիմնախնդիրը, ես այսօր Բագդանովկայի գնացել, դուք էլ եկաք այսօր Պարկասու, ճանապարհը մի քիչ գոն է, մի հատ գրեդեր, այո, կար, և մինչև տեսնենք շրջանի ղեկավարություն ինչ կմտածի մեր Հեշտիայի ճանապարհի ասֆալտապալման գործը։ Որպես մտածված է ծրագրով ու այն իրականացրել։ Ես գոհացուցիչ եմ։ Այո, ես մեծ շնորհակալություն կհայտնեմ, որ այդ ինչ նախատեսված է կատարվի մինչև աշուն։ Ուրիշ մի խնդրանք մեր ունենք, որը անցյալ տարի կատարեցի մեր սքանչելի շենքի, այո, կրիշի վերանորոգում է, բայց այս տարի ոչ մի բան չկա, գոնե վերի հարկի պատուհանները փոխեն, այդ շենքը օգտագործեն ուրեմն գյուղի, գոնե գրադարան է, ամեն բան կա գյուղի, այնպիսի փոշտ, գյուղապետարան, ուրեմն գյուղապետը հիմի տեղ չունի նստելու, որ տանեմ ցույց տամ, թե ինչպիսի այո անարգի վիճակում է, դա չի կարելի էլի, ես 21-րդ դարում Հրաստանը Եվրամիություն է մտնում, այո, մենք ուզում ենք, որ մի քիչ, գոնե մի քիչ, լրիվ, 100%-ով, մի քիչ գոնե տարեկան 10% անցնենք, հետո աստված ողորմած է։ Հեշտիան շրջանի ամենամեծ գյուղերից մեկն է։ 1987 թվականին գյուղն ուներ 3630 բնակչություն, սակայն այդ թիվը վերջին տասնամյակների ընթացքում զգալիորեն նվազել է արտագաղթի պատճառով։ Լինելով մեծ գյուղ, բնական է, որ այստեղ խնդիրները նույնպես մեծ են։ Բացի այն, որ գյուղն ունի գյուղատնտեսական խնդիրներ, այստեղ կան նաև կենցաղային։ Դա ճանապարհների խնդիրն է, գյուղի ակումբի, գերեզմանատան, գյուղապետարանի աղբահանման և մի շարք նմանատիպ խնդիրներ։ Սակայն գյուղի հասարակության ամենամեծ խնդիրը այն է, որ այն տարածքը, որը նախատեսված էր գերեզմանոցի համար, վերջապես հատկացվի հողը և հանձնվի օգտագործման։ Ունենք գերեզմանատան խնդիր, արդեն մեր գերեզմանատուն հագվածը տեղ չկա թաղելու, չգիտեմ ընդեղ տարածք հատկացրել են, ինչ խոչընդոտներով ինչ-որ կոնֆլիկտի հարցեր կա, չենք էին ապարզաբանի, որ այդ տարածքն հատկացուն գյուղի գերեզմանատուն կառուցել համար։ Այո, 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 այս գերեզմանատան հիմնախնդիրը ներկայացված է Գամգեոբա, այս ագումպի հարցը նույնպես, ապացույց ներկայ, ժողովուրդ հավաքվել է, տեսում, լույս չկա, հարմարություն չկա։ Այս գերեզմանատան հարցով գնացին Գամգեոբա, այսինքն այդ թաղամասի ժողովուրդն ինչ-որ աղմուկ բարձրացրեցին, համաձայն չեն, թե այդ տնամերձների կամ իրենց տան կողքին գերեզմանատուն կառուցելու, այդպես էլ հետաձգված լրիվ պատասխան չեղավ, այո թե ոչ, բայց տարածքն հատկացված է։ Այո, լսեցի, որ նաև ունեք գերեզմանատան հիմնախնդիր։ Այո, դա հիմնախնդիրը շատ մեծ է, գերեզմանատունը այսօր երեք մենք թաղում կատարեցինք, այսօր էլ գնացինք ընդնահող, գերեզմանները մի քանի հին գերեզմաններն վերջացնում են, որպեսի նոր գերեզմանները, գերեզմանատան տարածքը կա, խնդրում ենք շրջանի ղեկավարությունից, որպեսի ցանկապատի, որպեսի ցանկապատի մենք կսկսենք այդ հողարկարողել մեր անցյալները ընդեղ, շատ կխնդրեմ այդ շրջանի ղեկավարությունից, Գամբի գյուղից, այո, և վարչությունից, այո, որ դա կատարեն։
Տեղական բյուջեի բաշխման ժամանակ տեղի իշխանությունը ընդունել է համապատասխան որոշում, որ գումարը հատկացվի Հեշտյագյուղի առաջնահերթ մի շարք խնդիրների լուծման նպատակով։ Շնայական և ենթակառուցվածքների բաժնից տեղեկացանք, որ գյուղում առկա խնդիրները մունիցիպալիտետի վերադասին է ներկայացրել Հեշտյայի վարչական տարածքի Գամգեոբայի լիազորը կատարած աշխատանքների ամփոփման ընթացքում։ Այսպիսով, այս տարի ավարտին կհասցվի գյուղի համար նախատեսված մոտ 4 կիլոմետր ճանապարհի ասֆալտապատման աշխատանքները, որը իրականացվելու է տարածաշրջանային հիմնադրամի և գումարը հատկացվել գյուղի մարզադահլիճի վերջնական ավարտին հասցնելու համար։ Խնդիրները ցավոք սրտի շատ են։ Նախ առաջինը ուզում եմ խոսել ճանապարհների համար։ Ուրախությամբ ուզում եմ հիշեցնել, որ արդեն Հեշտյա գյուղում մինչև մոտ օգոստոս-սեպտեմբեր ամսվան կունենա Հեշտյայից մինչև Նինոս Մինդատանող ճանապարհը ասֆալտապատում կունենանք։ Երկու պրոյեկտը, որը մեկը ռեգիոնալ ֆոնդից է կիլոմետր 650, մյուսը ԵՆԳԵՎ կազմակերպությունից է 4 կիլոմետր ու կես, կիլոմետր 650 50 մետր ասֆալտապատումը արդեն սկսվել է, աշխատանքները տարվում են, իսկ մնացածը գալող ամսում կսկսվի վերանորոգվել, այսինքն ասֆալտապատում նորովի կսկսվի։ Մյուս հարցս, մենք ունենք սպորտ դահլիճ, որը 3-4 տարվա ընթացքում նորով է կառուցեցինք, մնացել են մի քանի թերություններ, այս տարի մոտ 30,000 լարի ովելի տված է մեր Գամգեոբայից, այս տարվա մեջ մեր սպորտզալը կհանձնենք շահագործման։ Մյուս ցավոտ խնդիրները ունենք գերեզմանատան խնդիր, հողի հետ կապված, որը չունենք տարածք, ունենք հող, այսինքն, որը նստած էկոնոմիկայի ծառայության վրա, խնդրել ենք մինիստրություն շրջանի ղեկավարության հետ, այդ հողի կարգավորումը կստանանք դոկումենտացիան, հետո նոր կարելի է ասել, որ ցանկապատումը կսկսվի։ Մյուս հարցս, ամենացավոտ հարցերից մեկը աղբի հետ կապվածը, որը գյուղը լրիվ շրջապատված է աղբով, ուզում եմ Հեշտյայի համայնքին տեղեկացնենք, որ աղբը հավաքեն իրանց հայատներում, գյուղից դուրս քարակցեխեր կոչված տարածքում մենք ունենք հատուկ փոսփորած, թող հավաքեն իրանց աղբերը իրանց հայատներում, հետո նոր տանեն թափեն այդ փոսի մեջ։ Այս տարի ճիշտ է, մեզ հնարավորություն չունեցանք, որ աղբատար ամանները, ճիշտ է, մեքենակա աղբատար ամանները այս տարի չունեն, գալող տարի շրջանի ղեկավարությունը խոստացել է, որ ամեն 200 մետրի վրա կունենանք աղբատար ամաններ, ինչպես որ քաղաքը, այդպես էլ գյուղը կունենա հնարավորություն, էլ կպաշտպանենք գյուղը բնությունից, մնություն ու գյուղը կպաշտպանենք, այսինքն աղբերից։ Իսկ կապված գիշերային լուսավորության հետ գյուղամիջյան ճանապարհների հետ Գյուղամիջյան ճանապարհների հետ այս տարի ոչ մի բան չեմ կարող ասել, գալող տարվա համար կան նախաձեռնություններ, կան, որ գալող տարի դիմենք, խնդրենք ֆինանսական օգնություն գյուղամիջյան ճանապարհները լցնելու համար։ Գիշերային լուսավորություն կիլոմետր ու կես ունենք, բայց այս տարի չունենք պլանի մեջ առած, ակումբն էլ ահագին խնդիրներ ունի, վերանորոգելու կարիք ունի։ Ընդհանուր առմամբ գյուղացիները կատարված աշխատանքներից զգոհ են, քանի որ այսօր նրանց համար ստեղծված է այն պայմանները, որոնք քիչ թե շատ հնարավորություն են տալիս գյուղացուն ապրել իր իսկ հայրենի հողի վրա։ Միայն հարկավոր է, որ այն ավելի կատարելագործվի։ Գյուղի զարգացման հարցում նախ առաջի խնդիրն, շատ ուրախ ենք, որ նորություն ենք ստացել, որ մեր ճանապարհը պիտի ասֆալտապատվի, դրա համար շատ ուրախ ենք, բայց կուզենայինք, որ գոնե մինչև ասֆալտապատում սկսելը մեր ճանապարհը մի քիչ հարթեցվեր, որովհետև դուք տեսակ, որ եկակ, շատ անցանելի էր դարձել, շատ դժվար է, դե պարզ է, եթե մինչև ամառվա կեսերը սկսվեն, ահագին դժվար կլինի մեր համար անցանելը, բայց շատ ուրախալի լուր է, որ մենք պիտի ունենանք վերջի վերջո նոր
նորմալ ճանապարհ, դրա համար շատ ուրախ ենք։ Երկրորդը, ես կարծում եմ, որ նախանցած տարի, երբ որ մեր գյուղում այդ լապտերները դրվեցին մեր կենտրոնական փողոցում, կուզենայինք, որ մի քիչ ավելի տարածվեր լապտերները, ավելի լուսավորությունը լիներ գյուղի մեջ։ Զարգացումը մնացածը, հա, մեկ էլ մի հատ հարց զարգացման համար, կուզենայի, որ մեր գյուղում տեղադրվեր այդ աղբամանները, որ թեկուզ մեքենան շապադական գոնե մի օր գար, այդ աղբամանները դատարկվեր, ավելի հարմար կներ, քան այս ժողովուրդը մեր գյուղացիները ամեն մեկ իր համար իր այդ աղբը տանում է, հափում է մեկ այն գյուղի այն ծայրը, մյուս այն ծայրը, մյուս այն ծայրը, և սիրուն չի, դա լավ կլներ, որ մեր գյուղում տեղադրվեր մի քանի տղեր, գոնե մի քանի հատ աղբամաններով, և մեքենա լիներ։ Եթե ամանները տեղադրվի մեքենայի այդ հարցը չլուծվի, մենք երևի կարողանանք մեր գյուղում ստեղծել այդ մեքենան, բայց կարևորը թող ամաններ լինեն շաբաթական մի անգամ, դա իմ կարծիքն է ամենայն դեպս։ Իսկ ընդհանուր առմամբ կատարված աշխատանքներից գոհ եք։ Մեր այն աշխատանքները, որոնք գյուղում, այո, գոհենք, օրինակի համար մեր այս վերջի տարիների ընթացքում կառուցվեց մեր սպորտ դահլիճը, որով արդեն զբաղվում է, մեր գյուղում բացվել է մեր համագյուղացի Արմենի կողմից բացվել է արդեն ակումբ, որ երեխը կմարզվում է մեր սպորտ դահլիճում։ Ահա, եթե այս տարի ասֆալտը մեր ճանապարհը արդեն ունեն 2.5 կմ, եթե այս տարի իրականան ավելի լավ կլինի, ինչպես ասեցի, խնդիրը լապտերները շատ սիրուն են, որ ավելի շատ տարածվի, գոհենք, ընդհանուր գոհենք։ Ինչպես անցած տարի, այս տարի է շնորհական աշխատանքներ անմիջական հսկողության տակ կվերցնել շրջանի օրենսդիր և գործադիր մարմինները, որպեսզի բոլոր աշխատանքները լինեն որակով և ժամանակին։